Շնորհակալություն Տիկին նախարար, Տիկին Ավանեսյան, 23 թվականի հոկտեմբերից մեկնարկել էր առողջության առաջնային պահպանման օղակում տեղահանվածների հաշվառման գործընթացը, ինչը թույլ էր տալիս ապահովել մեր հայրենակիցների հասանելիությունը առողջապահական առաջնային ծառայություններին, այդ թվում պետական պատվերի շրջանակում հիվանդանոցային ծառայություններին, եթե կար նման անհրաժեշտություն։ Կխնդրեմ մի փոքր անդրադառնալ այն ծառայությունների շրջանակին, որը հասանելի է մեր հայրենակիցների համար, այդ թվում նաև առողջության համընդհանուր ապահովագրության գործընթացի շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Տիկին Գասպարյան, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք շնորհակալությունն ու գնահատանքը արտահայտել այս տարիներին երկուստեք համատեղ աշխատանքի համար, որովհետև նաև ակտիվ հետադարձ կապի շնորհիվ է եղել, որ մենք արձագանքելով բարձրացված խնդիրներին, առաջարկներին, դիտարկումներին շատ արագ փորձել ենք լուծումներ գտնել եւ մեր գործընթացները ավելի մարդակենտրոն դարձնել։ Պետք է ասեմ, որ հենց առաջին օրերից սկսված մենք իրականացրել ենք հաշվառումը, կցագրումը եւ մեկ տարվա ընթացքում մոտ 80,000 քաղաքացի արդեն իսկ կցագրվել էր առաջնային օղակում, ինչը հնարավորություն տվեց, որ մենք անհապաղ բժշկական օգնությունից հետո անցնենք արդեն սովորական ընթացքով դեղորայքի տրամադրմանը, բժշկական ծառայությունների տրամադրմանը։ Նշեմ, որ պետական պատվերի շրջանակում այս ընթացքում մենք 10.5 միլիարդ դրամի բժշկական ծառայություններ ենք մատուցել մեր հայրենակիցներին եւ ըստ էության հենց առաջի օրերից պետական պատվերի ամենամեծ փաթեթը ողջ ծավալը հասանելի է դարձել մեր քաղաքացիների համար։ Ինչպես գիտենք, 2026 թվականի հունվարի 1-ից մեկնարկել է առողջության համընդհանուր ապահովագրության համակարգը եւ ըստ էության ես ուրախ եմ արձանագրել, որ բոլոր մեր հայրենակիցները, ովքեր որ այս ընթացքում ձեռք են բերել քաղաքացիություն, արդեն իսկ անցել են առողջության ապահովագրության համակարգ եւ ստանում են ել ավելի մեծ ծավալով ու հնարավորություններով բուժ ծառայություններ։ Եվ սա է մեր նպատակը, որ ըստ էության, երբ որ մեր բարեփոխման եռամյա շրջափուլը ավարտենք եւ պետական պատվերի հատվածը այլևս դուրս գա, մեր բոլոր հայրենակիցները լինեն առողջության ապահովագրության համակարգի շահառուներ։ Այսպես է, այսօր էլ շարունակում են բոլոր մեր հայրենակիցները, ովքեր դեռ քաղաքացիություն չունեն, օգտվել պետական պատվերի ողջ ծավալից եւ ես ուզում եմ ընդգծել, որ սա շարունակվելու է, մինչեւ որ եռամյա շրջափուլը մենք ավարտենք եւ ամբողջապես ներդնենք ապահովագրական համակարգը, իսկ մեր, ինչպես նշեցի, հաճախակի հանդիպումները հուշում են, որ շատ ավելի մեծ թվով քաղաքացիներ սպասում են անցնելու ապահովագրությանը եւ սա էլ կարեւոր է, որ հենց որ քաղաքացիությունը ստանում են, արդեն իսկ ելնելով իրենց կարգավիճակից կլինի մինչև 18 տարեկան հաշմանդամություն ունեցող կարգ 65+ տարիքի անց սկսում են ապահովագրվել արդեն պետության կողմից եւ պետությունը վճարում է տարեկան 129,600 դրամը, որպիսի մեր քաղաքացիները օգտվեն ամբողջական փաթեթից, որը իր մեջ իսկապես ներառում է շատ կարևոր առաջնակի ծախսատար բուժօգնություն եւ ավելի մեծ հնարավորություն է ընձեռում մեր սիրելի հայրենակիցներին։ Հաջորդիվ կուզեի ընդգծել, որ մեր ոլորտում մեզ համար շատ կարևոր էր նաև բուժաշխատողների աշխատանքի տեղավորման հարցը եւ մենք նախ առաջին իսկ ժամանակում օրենսդրական փոփոխության շնորհիվ հնարավորություն տվեցինք, որ մեր բուժաշխատողները առանց հավաստագիր ունենալու անցնեն աշխատանքի, 1 տարի ժամկետում պետության կողմից ուրեմն վճարվող շարունակական մասնագիտական զարգացման կուրսերը անցնեն, ստանան հավաստագրերը եւ շարունակեն իրենց արդեն մասնագիտական գործունեությունը եւ ես ուրախ եմ, որ 300 բժիշկ այս գործընթացով անցել է, հավաստագրվել է եւ ըստ էության այսօր էլ աշխատում են։ Միայն նախարարության ենթակայության բժշկական կենտրոններում աշխատում են 104 բժիշկ, 122 միջին բուժանձնակազմ, 59 կրտսեր եւ 67 այլ մասնագիտություն ունեցող անձինք,
անձնավոր ոլորտում եւս շատ արագ համակարգը ըստ էության ընկալեց մեր մասնագետներին եւ մենք ունենք նաեւ հավելյալ ուրեմն մեր մարզային ամբուլատորիաներում, բժշկական կենտրոններում ընդգրկելու ծրագիր, որը հավելյալ նրանց աջակցություն է տրամադրում աշխատավարձին, որպեսզի կարողանան նաև այդ ընթացքում կեցության հարցերը եւս լուծեն։